Նիկոլ Փաշինյանը գիտես, որ այն մեկ-մեկ ասում է, չէ՞, ասում է, ես չեմ անում, էս արեցի, ձեր տան գինը բարձրացավ, բան, չէ՞։ Է հիմի վաղը կարող է հելնի ասի, ախպեր, լսեք ուրեմն, հիմի որ ես այս Հայաստանը միացնում եմ Թուրքիային, ախպեր, ձեր տների գները բարձրանալու է։ Ինչի՞, որտեվ Թուրքիայում տան գները բան է, ավելի բարձր է, քան Հայաստանում։ Հզոր տնտեսություն ունեցող։ Հա, մեծ երկիր է։ Հիմի ի՞նչ է, դուք չեք ուզում, որ հարստանաք։ Հիմա մեկն էլ կան տենց մարդիկ, տենց մտածող մարդիկ, արա ասեն, դե հիմի եթե պիտի, հա, կամ ասի, հələ լսեք, հիմի որ Հայաստանից այսքան մարդ գնում է Անտալիա հանգստանալու, գնում եք Վրաստանով կամ չգիտեմ, սենց, նենց, անձնագիր եք վերցնում, վիզա եք տալի, բան եք անում, վիզայի փող եք մուծում, մեքենայով գնում եք, մեքենայի համար առանձին բան եք մուծում, վճար եք մուծում։ Հիմի որ դառնաք Թուրքիա, այդ փողը որ մնա ձեր գրպանը, այդ վիզայի փողը, այդ մեքենայի մուտքի վճարը, բանը, է ավելի լավ չի։ Ես ձեր համար եմ անում, դուք գիտեք ինձ ինչ։